Կիսաբացլուսամ ուտներից ներս հապարող մատկային մտքետ յուրականչուր աշխատանքային երեկո բարև ձեզ տկ միացել եք երկրիտ նիվ մեկրով շողույն։ Սովորական թվացող ներարկումը շրջադարձային դարձավ Սարգիս Մկրտչյանի կյանքում։ 2 տարեկանից հայտնված խնդիրները դարձան այս մարդու կյանքի մշտական ուղեկիցը։ Ապագա կնոջ հետ հանդիպումը մեղմեց նրա ցավն ու կյանքին նոր իմաստ տվեց։ Փոքրիկ Սենյակը լծվեց 5 փոքրիկների լաց ու ծիծաղով, սակայն առողջական ու կենցաղային խնդիրներն այդպես էլ թույլ չտվեցին լիակատար երջանիկ լինել։ Ինչու ընտանիքը մնաց մոմի հույսով, ինչ է երազում Սարգիսն ու իրականում ինչպիսին է այս ընտանիքի հոգսաշատ առօրյան կիմանաք երկրիտիվ մեկ թոք շոուի տաղավարում, մոմի հույսով կիսաբաց լուսամուտներից ներս։ Մեր տաղավարում է արդեն Սարգիս Մկրտչյանը, բարի երեկո Սարգիս, շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար եւ այսպես ինչ ներարկման մասն է խոսքը, որ տեղի է ունեցել երբ 2 տարեկան էիք։ Երբ 2 տարեկան ես ընդհանրապես ֆիզիկապես առողջ չեմ ծնվել։ 2 տարեկան հասակում ինձ սրեցին կպավ ներվից ներվես քաշվել, սենց հաշմանդամ դարձա։ Ո՞վ էր ներարկում անողը եղել։ Որքան հիշում եմ, բժիշկը։ Հիմնանդ եմ, են ինձ տարեն եմ հիմնանդանոց սրեցքել են, հետո հետևանքը ես եղավ։ Ես սովորել եմ միջնակարգ դպրոցում, կրթությունը սա միջնակարգում եմ ավարտել, հետո… Անկախ դժվարություններին ձեզ գրկած տարել են մինչև 10-րդ դասարան և դուք սովորել եք բոլոր դասարանները։ Երբևիցե չեմ բացակայել, հետո սովորել եմ առևտրի տեխնիկում, համատեղ աշխատել եմ դոսաֆում որպես տիրչիկ։ Ես ընդվականին, որ դոսաֆը լուծյանվավ, ես սկսի առևտուր առնել։ Սիգարետ պեչինու վաֆլն է վաճառում, որպեսի կարողանային գոյատևել։ Բայց միևնույն ժամանակ դուք մասնագիտություն եք ընտրել, փորձել եք կողմնորոշվել կյանքում, կարու ձևն եք որպես մասնագիտություն, դա սերն է եղել դեպի կարու ձևը, թե պարզապես… Ես սիրել եմ, չէ, սիրելով եմ ինձ մասնագիտությունը։ Աշխատել եք երբևէ մասնագիտությամբ։ Չեմ աշխատել, բայց ավարտել եմ։ Իսկ ինչու՞ չեք աշխատել, եթե հատկապես սիրում էիք, դեպի դա գնացել եք, փորձել եք մասնագիտական կրթություն ստանալ։ Ուզել եմ, աշխատեմ, ուղղակի ֆիզիկական է ցույց տվել։ Մի ձեռքը չի աշխատում։ Իսկ ուսման ժամանակ չէր խանգարում նույն այդ խնդիրը։ Ուսման ժամանակ չէր խանգարում, սովորելը։ Դուք 9 տարեկանում եք առաջին դասարան գնացել, կրծեր եղբոր հետ, Արայիկի։ Նույն դասարանում եք սովորել։ Դպրոցի տարիներից ինչ եք հիշում, որովհետև ասում են շատ խելացի աշակերտ եք եղել, բավական ընդունակ, մաթեմատիկան եղել է սիրելի առարկան եւ հաջողվածը, որտեղ շատ նամ եմ սովորել, կրթությունից ավարտել եմ գերազանց։ Ու տեխնիկումներն եմ գերազանց ավարտել։ Ու դժվարությունը հաղթահարել եմ, էլի։ Բոլոր ժամանակներում փորձել եք ինքնուրույն օրվա ապրուստի և հացի տեր դառնալ առևտուր անելով։ Սիրել եմ ինքնուրույն ամեն ինչ անել։ Չեմ թողել, որպեսզի մեկը նեղություն կրել։ Ես ցանկանում եմ ողջունել մեր հյուրին։ Առաջին անգամ երևի ինչ ներկա եմ եղել նկարահանումներին, ես տեսա ուժեղ, կենսուրախ, ավելի շուտ կենսասեր, ձգտող, նպատակաուղված մարդու, ով չի նստում և սպասում, որ իր փոխարեն մյուսները անեն, իր գործեր ընդհակառակը, ինքը ստեղծում է իր օրվա հացը և ընտանիք է ստեղծել, հրաշալի է ուղղակի։ Շնորհավորում եմ ձեզ։ Ինչպես ասում են, ճիշտ են սերմերը դրված տղայի մեջ, 2 տարեկանից որևէ խոչընդոտ չի եղել եւ մայրը բոլոր տեսակի փորձությունները երեխայի տղայի հետ է հաղթահարել ու նրան լիարժեք հասարակության անդամ ձևավորելով։ Ես ուզում եմ տիկին Լաուրային Եփրեմյան Սարգիսի մայրիկին հրավիրել տաղավար եւ զրուցել այդ մասին հենց նրա հետ, դիմավորենք։ Բարի երեկո տիկին Լաուրա, իրականում ով էր ներարկում անողը, փորձեմ ճշտել ձեզանից։ Մեր հարազատներից մեկն էր, ուղղակի ինքը շատ լավ երեխա էր, ես տարա հիվանդանոց, հիվանդացավ, ասին պարարիչ է, մանկական պարարիչ է,
Հետո գամագլոբինան նոր էր դուս եկել։ Ասին լավ դեղա, բերենք սրսկենք։ Ո՞վ էր խորհուրդ տվողը։ Բոլորն էլ ասում էին, բժիշկներն էլ ասին, բանաներ ա իրան պետք։ Մի կողմը որ թուլացել էր, հետո աչքերս էլ ծուռավ երեխու։ Անընդհատ գրկներից մեջն էր։ Սրսկեցինք, հետո ինձ խորհուրդ տվեցին, որ անընդհատ բանաներ դնես, կանոնչներով։ Մինչև ներարկումը առողջական որևէ խնդիր արդեն գլուխ բարձրացրել էր։ Երկու տարեկան հասակում ոչ մի բան իր մոտ գոհություն չուներ, շատ առողջ, գեղեցիկ, սա բոլոր ժողովուրդն էլ գիտեն, գեղեցիկ երեխա էր, այս ձևի, փարթամ, աճող։ Մի անգամից այդպես երեխին հիվանդացավ, չի մացանք։ Հիվանդանալուց հետո է ներարկումը եղել, թե։ Դե որ աչքերն այդպես ուռավ, ինքն գրիպ էր, ասի, հա, մի ասեք սրսկեցին։ Լողանալու ժամանակ, ես մենք ոչ մի բան չզգացինք, լողանալու ժամանակ, տեսան երեխան կցնցվի վանայի մեջ, տարա հիվանդանոց, իրանք ասեցին երեխին մանկական պարարի չատարի, անընդհատ վանաներ դիր, մի թող լացլնի, անընդհատ գրկներից ես մի հատ լավ սկեսուր ունեի, եթե ես գործիք գնայի, ինքն անընդհատ պտի դներ, մենք այդ ձև ենք պահել սաքոյին, մինչև 18 տարեկան վանաները, հետո որ ոտն կարճացավ, զգացիք, որ քիչ-քիչ բարակում այդ ոտն, հետո թևն ա մի քիչ թուլանում, տարա հիվանդանոց մի հատ բժիշկ Հակոբյան էր, շատ լավ բժիշկ էր, ասաց, բերենք, ճիլն երկարացնենք տղի։ Տարանք ապերացիա արեցին, մեկ էլ 7 տարեկան հասակում ապերացիա արին, 27 կարա հիմա այս մասան, չի լին երկարացիա։ Իսկ բժիշկներն ինչ էին ասում, ինչ բուժման կուրս էին նշում։ Ինքն որ չեր կարի, այս ոտն էլ չեր աշխատի, այդքան ասենք վանաներից, այդքան բուժումներից, հետո ինքը նույն էր մնում։ Ոչ մի օգուտ չկար եւ առաջընթաց չէր գրանցվում։ Ասենք աճում էր ինքն, իր աճընտեղն էր, առողջական վիճակը ընտեղն էր, բայց այդ մի կողմն քիչ-քիչ չէր աճում, թեւն բարակում էր, ասենք թե ու ոտքն էր այդպես։ Որտեվեցին երկարացնել ճիլն։ Մի ամիս առապարկա հիվանդանոց, քիչ-քիչ կարերն քանդեցին։ Հետո վերջում երեխին որ ուժեղ ցնցվավ, նորից տվեց այդ 27 կարն էլ բացավ։ Երկու ամիս էլ այտենց եմ առեպարկե հիվանդանոց, կարեցին, հետո կապած այտենց մի տարի անընդհատ մնաց, շալակով կտանի դպրոց, կպիրի, ինչ էլ որ ստացվի, իմ երեխան պտի սովորի, ես ընձիկ ասին ուսուցիչին կանչեն տունն, ես կասի չէ, իմ երեխան պտի թա աշակերտների հետ, երեխեքի փոքր տղայիս, իրան երկու տարի ուշ տվեցի, փոքր տղա սունկ ենք վեցներ, աղջիկս, իսկ ես կշալակի, կտանի դպրոց, բերերի վին վազվազգետի կբերեի, իրիկ ունել կարնինք նստինք, դպրոցն այդքան կպարապին, ես մենք էլ կունն կպարապինք, Սաքո ջան, քեզի մենակ դու պտի պարապես, դու պտի լավ սովորես։ Դպրոցի ընկերները, աշակերտները ինչպես էին վերաբերում Սաքիսին։ Շատ լավ, ասենք իմ աղջիկն ամեն դասամիջոցին կեթի աղբոր մոտ, այն մյուս աղբյուրն անընդհատ կսիրի, մենք կսիրինք, դրա պատճառով մեր սաղ դպրոցի աշակերտներն էլ, մեր հարևանները, Վայ Սաքո ջան չընգնես գիտինքը գրկին, մենք էձև, ես ասին իմ երեխին, ընձի խորհուրդ կտինք, ասին թե մեղք ես, որ դու ասենք շալակես այդ փարթամ երեխուն մի կիլոմետր տանես դպրոց, կուտյաս աշխատանքի նորից, տարը տես դպրոց կա, շաբաթ մի անգամ կետասենաս, կասի ես թե ես Սաքոյին 3 ժամ չտինամ, ես կխելագարվեմ, ես իմ խաչն Աստված տվեր անձի, ես եմ ստեղծի, ես նրան պտի իսկական ինտեգրեմ որպես մարդ, հա, ժողովրդի մեջ, դրանից հետո 6 ամիս տարա օշական, ես ամեն շաբաթ 2 անգամ իրա դեմ մեքենակ բռնի, պտի էթի Սաքոյին տենի, Սաքոյին ընդեի ջուրը շոգիկ է, չեր խմում, փող կտայի, որ խալազելնիկի ջուր տային Սաքոյին անոնք։ Իսկ օշականում ինչի էիք տեղափոխում։ Էլի բանան է, էդ իրա որ ոտն ասենք է ծնցումների համար, հա, էդ ծնցումների համար, ինքը նորից բանաներ կստաներ, օգուտ տվեց, հա, իրան ինչ օգուտ, ասենք թե որ անկողնային չի լավ, բողոքուտ տվեց, ասենք ճիշտ ցնցումներ կա, ճիլն չի երկարեց, բայց ելի որ խելքն տեղն ասենքի մերիխին, այտենց կազմակերպչական ջիղ ունա։ Ձեր հետևողականությունն է
միայն արդյունքը նրա, որ այսօր Սարգիս այս տեսակ է մտածում ու շարժվում։ Ամեն ինչին ծկտումն է, տես մի ձեռնուվա, չէ՞։ Նույնիսկ լույս կսարքա, երեխեքին սոված, իրա երեխեքին սովածանի, ես եմ ինչ կանա, 5 երեխա ունա, կասեմ Սաքու ջան, նախար, քեզ 2 հատ բոլեր, չէ, Աստվածն որ էսի տվեր անձի, որ 10 էլ ենիք պահեմ, ես հավին, կետա ուրիշ տեղեր, արևտուր կանա, մոմ կծախեր, նասկի կծախեր։ Սիրոմ էց մեծացած Սարգիսը սեր փորձեց ստեղծել նաև իր ընտանիքում, կնոջ և 5 զավակների հետ։ Սեփական ընտանիքի պատմությանը մենք կվերադառնանք փոքրիկ դադարից հետո, հեռումի գնացեք։ Չքավորությունը ու դրա նկատմամբ անտարբերությունը հեշտությամբ կարող է չարիքի 5 դառնալ։ Կիսաբաց լուսամուտներ բարեգործական հիմնադրամը ձեր աջակցությամբ փորձում է սատար կանգնել այն ընտանիքներին, ովքեր դժվար կացության մեջ են և ձեր օգնության կարիք ունեն։ Շնորհակալություն, որ մեզ հետ եք, միասին մենք կարող ենք ավելի։ Վերադառնալով ուզում եմ այստեղ հրավիրել նաև Սարգիսի կնոջը, ում հետ նա երջանիկ ընտանիք փորձեց ստեղծել։ Տաղավար եմ հրավիրում Ալինա Հովանիսյանին։ Բարի երեկո, տիկին Ալինա, 14 տարեկանում դուք ստիպված եք լինում ուսումը կիսատ թողնել և գնալ սեփական ընտանիքի խնդիրներով զբաղվելու։ Ինչ տեսակ խնդիրներն էին պատճառը, որ չշարունակեցիք 7-րդ դասարանից հետո ուսումը։ Դե քանի որ ես ծնվել եմ բանվոր ընտանիքում, իմ մայրս ու հայրս գնում են առևտրի, ինձ հանուս մեծ քույրը շուտ ամուսնացավ։ Մի հուզվեք, մի հուզվեք։ Քույրիկի ամուսնությունը պատճառ դարձավ, որ դուք դուրս գաք դպրոցից և խնամքով զբաղվեք ընտանիքի անդամների։ Դե ինքներ պահում ես, ինքը որ ամուսնացավ, ես եմ արդեն ճաշեի սարքում, լողաստում։ Ես հոգսերի պատճառով իմ ուսումը մոռացա։ Իսկ մայրն ու հայրը օրվա ապրուստ էին, վաստակում, առևտուր էին անում, գյուղերով էին շրջում։ Սարգիսին ինչպես հանդիպեցիք։ Դե իմ մայրս հիվանդ էր, ճնշում ուներ։ Բժիշկներն ասեն, պետք է մեկ ամիս գնաք Հովտեղ, մենք Արտաշատում ենք բնակվում, եկանք Սաքուհին տան կողքը, դատարկ տուն կար, տուն ենք վարձել, մեկ ամիս մնացինք, հետո սկսենք հարևանություն անել, գնալ գալ, բայց միջիդ արդեն Սարգիսը ինձ աչքի տակ էր առել։ Դա արդեն հետո պարզվեց, որ Սարգիսը աչքի տակ էր առել ձեզ։ Հետո մոտեցավ ինձ ընդյան ամիսը, իմ փոքր եղբորից Սարգիսը հարցրեց, քրոջը ծնունդը եփ ա, ինքը դուխ էր առել, ասել է գտած քրոջդ, ես չէի ուզում ընդունեի, իմ մայրը ասեց անշնորհակալություն կլինի, ինքը շատ լավ մարդ էր, շատ լավ տղա էր, ընդունի։ Եկալեցի, անցա մի առ ժամանակ, Սարգիսը եկավ, կարճ կոնկրետ, ասեց իմ հայրիկի անունը Գագոյա, ասեց ես քո աղջկան ուզում եմ, ես սկզբից մի քիչ արագությանի մեջ ենք, մեր մտքով չեն անցնում, մի ամիտ։ Իսկ առողջական խնդիրները տարբերվելը Սարգիսի, ձեզ համար որևէ կերպ վանող չէր։ Իմ մայրը սկզբում դեմ էր, ասեց ամուսնանաս, ընտանիքը կազմես, երեխաներ ո՞նց եք պահելու։ Ես չգիտեմ, երևի Աստված ինձ զորացրեց, ուշ տվեց, ասի ես կպահեմ։ Ես եմ ուզել։ Մի հուզվեք, դուք ուժեղ մարդ եք, որովհետև երբ որ արդեն ամուսնացած զույգի մոտ է տեղի ունենում առողջական խնդիր զույգերից մեկի մոտ, հիմնականում զույգերը բաժանվում են, որովհետև չեն վերցնում պատասխանատվություն, դուք գնում եք խնդրով մարդու մոտ, բայց այս տեսակ հոգի ունեցող և այս տեսակ ձգտումներով, ձեզ բրավո պարզապես։ Կյանքը հեշտ չի դասավորվել, կյանքը ի սկզբանե դժվարություններով ստեղծվեց որպես հիմք ընտանիքում։ Առանց հարսանիք, առանց նույնիսկ նշանադրության, դուք կնության գնացիք։ Մի հատ թեթև մատանի բերել են, սուսիկ փուսիկ, կիսուրս հետ տեխորս կիններ, եկան ուզեցին, ես համաձայնվա, ես մի բան մտածեցի, կան ասենք ձերքով, ոտքով մարդիկ, որ շատ ուղեղից թույլ են, ու աշխատորից վախենում են, ծույլանում են, բայց Սարգիսի հետ վիճակով նախքան ամուսնանալը ինքը իր եղբոր ընտանիքն է պահել։ Նույնիսկ թենիսն է ունեցել։
Այդ երեխաներն շատ հոգատար է, ոնց որ սեփական այ երեխաները։ Ու նույնիսկ երեխաները շատ են սիրում այս հոպարին, կախված են իր հետ։ Այտենց այդ հարևաններից նախքան մեր նշանադրությունը, ասում եմ, շատ խելացի, շատ դեղձող, ուղղակի մի բան ապակաս, որ ինքը ասենք առողջական խնդիր ունի։ Թե չէ ինքը ես ինչերի անդամ։ Ձեզ դա խանգարել է, դա երբևէ պատճառ դարձել է նրա, որ դուք դաս գաք։ Որովհետև եթե իրականում ասում եք խելացի է, ոչ միայն իր կենցաղն է կարողանում կազմակերպել, այլ նաև օգնում է եղբոր ընտանիքին է սատար կանգնում, դա մեծ բան է։ Շատ մեծ բան է, որովհետև մեր օրերում դժվար է նման տեսակ պատմություններ լսել խնդիր, առողջական խնդիր ունեցող մարդկանց վերաբերյալ։ Համատեղ կյանքը ինչպես սկսվեց, որովհետև մի բան է թեորիան, մի բան է հարգանքը, սերը եւ մյուս բանն է կենցաղը, որ շատ դեպքերում հարաբերություններ սպանում է։ Ինչպես էր կենցաղում ձեր իրավիճակը։ Դե սկզբից, որ մենք ամուսնացանք, իմ կիսուր ասենք ինչ գույք ուներ առաջվային ապրանքներից, մի հատ սերվան, չէ կներեք, սերվան չէ, սեղան էր առաջվա, մի հատ տմբուշկա, երկու հատ կառավատ, այդ իմ կիսուն այս տվե, դե ինքն է չուներ, մի տղան էլ իա հետներ։ Հետո որ գոհարիկը սնվավ առաջնեկս, 45-ը դուրս եկավ, լրացավ, մենք տարանք եկեղեցի, որ երեխուն կնքենք։ Հետո իմ ամուսինը քահանային խնդրեց, ասեց մեզ է պսակադրի, գնանք։ Պսակադրվանք եկեղեցով։ Այնուհետև դե առաջի երեխան է, գումարը շատ չնչին էր, այտենց կարելի ասել միշտ հիմա է տանջվելով ապրում ենք։ Նեղությունը մնում է նեղություն, ուզում է 10 երեխան ունենաս, եթե չկա հմքից, նեղությունը շարունակվում է։ Գիտեք, տանջվելը մի քիչ այս ձեր դեպքում այնքան ոչ ճիշտ ընտրված բառ է։ Ես կուզեի, որ բավականին շատ մարդիկ, ովքեր բուհեր են ավարտում, ունենային ձեր պես առողջ մտածողություն, ձեր ընտանիքի պես։ Ես ցանկանայի շատ մասնագետներ, որոնք այս ոլորտում են աշխատում, ունենային մեր մայրիկի նման մտածողություն։ Ու նաև կուզեմ ուշադրություն դարձնեն այն ծնողներ, ովքեր ունեն երեխաներ, խնդիրներով երեխաներ, օրինակ վերցնեն այսպիսի օրինակ վերցնեն մեր մայրիկից, որ լինեն լավատես ու ամենակարևորը ձգտում ձևավորեն իրենց երեխաների մոտ, կենսասիրություն ձևավորեն իրենց երեխաների մոտ։ Շնորհակալություն ձեզ։ Դուք անընդհատ խոսում եք այն մասին, որ Սարգիս, դուք աստվածավախ եք, շատ եք սիրում մոտ լինել Աստծուն եւ կյանքի ճանապարհները երևի տարան այնտեղ, որտեղ այսօր եք։ Կիսաբաց լուսամուտների տեսախցիկը մի օր անցկացրեց Սարգիսի հետ, ահա թե ինչ տեսակ է Սարգիսի օրը, ինչպես է նա օրվա ապրուստի միջոց վաստակում։ Նայենք էկրանին միասին։ Սարգիս, դուք ձեր բնակավայրից բավական հեռու եք գնում մոմավաճառությամբ զբաղվելու, ինչու՞, ինչու եք շրջում մարզերով։ Ուղղակի ես ասեմ ձեզ անկեղծորեն, ես
անհանման եմ զգացել, որ ապարանի տարածքում մոմ վաճառ եմ։ Դրա համար նախընտրել եմ Արարատյան դաշտավայրը։ Դուք անհարմար զգալու որևէ բան չունեք։ Դուք օրինակ ծառայելու ճիշտ տարբերակն եք պարզապես։ Երբեք չմտածեք դրա մասին, որ դա կարող է անհարմար լինել։ Դուք ձեր ընտանիքին կարողանում եք ապրուստի միջոց վաստակել, եւ դա միայն ողջունելի է եւ խրախուսելու ու օրինակ վերցնելու ձեզանից։ Ներողամիտ կլեք, ես ասեմ ձեզ, էլի, ես ծայրահեղ վիճակի մեջ եմ եղել։ Դրա համար ստիպել մոմ եմ վաճառը, որպեսզի ընտանիքիս կարողանա մի քանի նմայով օգնած լինել։ Ճիշտ է, պարտքերը հաքին են, խանձուններում դաժի ապրանքեր չեն տալիս, խոսկիսունում դա բանա, ստիպված մտածի, որ ֆիզիկապես չեմ կարողանում աշխատել, ստիպված սկսի մոմ վաճառել։ Դա կարողանում է ինչ-որ մի կերպ թեթևացնել հոգսը ձեր։ Դե սա չնչին։ Շատ չնչին, որովհետև նույնիսկ մենք կողքից տեսանք ու ականատեսներն էլ, ովքեր հաճախ են ձեզ այդ վայրում տեսնում, ասում են, որ եթե մարդիկ կան, ովքեր Աստուն ուզեցել են խոսք ասել ու չեն ունեցել մոմի գումար, դուք անվճար եք տրամադրում մոմը, չեք էլ վերցնում գումարը, ձեր իսկ իրավիճակում։ Սա միայն մեծ հոգումասն է խոսում։ Ներողամիտ կլեք, մի բան ասեմ, դա մարդը ուզում է մոմ վառի, բայց գումար չունի։ Չտանինք, բրիտանք։ Ես ես տալիս էի, որպեսի մարդիկ վառեին։ Բայց ես ոչ մնում է հավատքը մոմա վառության հետ կապ չունի։ Մարդը իսկապես լավ մողսիրությամբ նվիրվի Աստծուն, Աստծով ապրի։ Վերադառնանք կենցաղ ու այն պայմաններին, որում ստիպված է ապրել ձեր ընտանիքը և 5 երեխաները, որոնցից ամենամեծը 11 տարեկան է, կրտսերը 10 ամսական։ Դիկին Ալինա, ասում եք, որ երեխաները Սարգիսի ցանկությամբ են ավելի ծնվել, լույս աշխարհ եկել, դա նրա կամքն է, որ դուք շատ երեխաներ ունենաք, ու դրան չի խանգարել նույնիսկ սոցիալական ծանր վիճակը։ Տանկինը ավելի շատ ազգում, դժվարությունը, պահելը, հագուստը, սնունդը։ Սարգիսը ինձ թույլ չտվեց երեխաներին, ես ասենք ընդհատեմ, այդ ասում շատ ծանր մեղք։ Ներողամիտ կլեք, չէ՞ որ Աստծո տված պարգևն է, որ Աստծո տված պարգևն է, բայց Աստծուն հակառակ չկանենք, ոչ թե սատանային գնանք ընդառաջ, այլ Աստծուն գնանք ընդառաջ։ Այսիկ Աստծու տված պարգևն է, փառք Աստծո։ Փոքրիկ դադարից հետո մենք կծանոթանանք այս ընտանիքի պարգևների հետ, ինչպիսի ցանկություններով ու նպատակներով են նրանք լցված ու մեծանում այս ընտանիքում։ Փոքր դադարը մեզ բաժանում է հիմնական թեմայի ցերունի գնացեք։ Մոմի հույսով դուք դիտում եք կիսաբաց լուսամուտները, բարի երեկո, եթե մեզ նոր եք միացել, ծանոթացեք այսօրվա թեմային։ Սովորական թվացող ներարկումը շրջադարձային դարձավ Սարգիս Մկրտչյանի կյանքում։ 2 տարեկանից հայտնված խնդիրները դարձան այս մարդու կյանքի մշտական ուղեկիցը։ Ապագա կնոջ հետ հանդիպումը մեղմեց նրա ցավն ու կյանքին նոր իմաստ տվեց։ Փոքրիկ սենյակը լցվեց 5 փոքրիկների լաց ու ծիծաղով, սակայն առողջական ու կենցաղային խնդիրներն այդպես էլ թույլ չտվեցին լիակատար երջանիկ լինել։ Ինչու ընտանիքը մնաց մոմի հույսով, ինչ է երազում Սարգիսն ու իրականում ինչպիսին է այս ընտանիքի հոգսաշատ առօրյան կիմանաք երկրիթիվ մեկ թոք շոուի տաղավարում, մոմի հույսով կիսաբաց լուսամուտներից ներս։ Եվ վերադառնալով ես ձեզ ու հեռուստադիտողին ուզում եմ ևս մեկ տեսանյութ առաջարկել, կիսաբաց լուսամուտների տեսախցիկի առաջ խոսեցին նաև երեխաներից 2-ը, Գոհարը և Նարեկը, նայենք էկրաններին։
Ես տանը զբաղվում եմ, հայրիկիս օգնում եմ, օրինակ մեր կառավաթը վերանորոգեք, մեր բազկաթոռը վերանորոգեք, այլ տենց գործեր եմ հայրիկիս օգնում։ Պապայիս օգնում եմ, որ այդ ծանր գործը իր ձեռքից վերցեմ, ես անեմ, որ նա իր մի ձեռքին և մի ոտին շատ ծանրություն չտա։ Ես երևի մի ժամ կխաղամ, մի քիչ կզբոսնեմ, մի քիչ հայրիկիս կօգնեմ, մի պստիկ էլ մայրիկիս։ Ես ուզում եմ դառնամ զինվոր, որ պաշտպանեմ իմ հայրենիքը։ Ես նրանց նեղացնում եմ, ես նրանց խփում եմ, ծեծում եմ, հենց ես նրանց բարով եմ ասում, նրանք չեն հասկանում և էլի են դա կրկնում։ Ես օգնում եմ մայրիկիս խոհանոցային գործերում, եթե նա անում է լվացքը, ես պատրաստում եմ իմ փոքրիկ եղբոր համար իր կացը, ասում նրան, որ չլացի։ Հողամասի գործերով եմ մայրիկիս, հայրիկիս օգնել, կարտոֆիլ մենք ցանել եւ լոբին։ Շատ երազում եմ դառնալ բժշկուհի, որ երեխաների ցավը բուժեմ, որ նրանք բոլորը առողջ լինեն, ցավով չտարապեն։ Քանի որ ես շատ մեծ եմ եւ քնում եմ հայրիկիս սենյակում, ամանչում եմ, որ շորերս անել նոր քներ, դրա համար ուզում եմ ունենալ իմ առանձին սենյակը եւ անկողինը, այլ ոչ մի բան։ Որքան էլ որ մայրիկի հոգսը մեծ լինի, տատիկի դասյարակությունը այս ընտանիքում շատ է, տատիկի ազդեցությունը։ Եվ այսօրվա ձեր այս իրավիճակը գուցե գալիս է նրանից, որ դուք ժամանակին մի մասնագիտություն եք ընտրել կամ ուղղություն, որովհետև դա մասնագիտություն չի, դա արվեստն է։ Ապարանի թատրոնի ժամանակի դերասանուհիներից մեկը, Տիկին Լաուրան։ Բայց ժամանակին դուք էլ եք խնդիրների առաջ կանգնած եղել։ Բայց ես ամեն ինչ եմ հարթել եմ, իմ կիսուր ինձ շատ է թիկուն տալիս։ Նրանից հետո, որ Սարգսիսս ես ձևի դարձավ, ես ամեն ինչ հեռու դրեցի, մենակ զբաղում էի Սարգսիսը, որ պետի Սարգսիսը մարդ դառնա, պետի տենց մեծանա ու ինտեգրվի ժողովրդի մեջ։ Ճիշտ է, ինքը սրսկ է, ես ձևի եմ եղել, բայց ես իմ խաչն էր, պետի տաներ, ամբողջ ժողովուրդը ինձ, ես եմ ինչեր կանեն, թե ոնց ես երեխում, դու ես, ես չէ, ես պետի անպայման Սաքոյին մարդ դարձնեմ։ Գնացի ռայկում, խնդրեցի, որ Սաքոյին մի փոքր տիրեին տվե։ Ինձ եվ իր աշխատումն է, Սաղին օգնում էր, շատ լավ էր, ինքը շատ գործ ունյա, աշխատանքի ջիղ ունա, դրա համար է Սաքոյին պետի շատ ակվի։ Ինձ եվ իր հայրա, ասենք, որ կնստի փոքր սեղանի առաջ, երեխեքին ինձ եվ դաստիարակը քրիստոնական վայել, ին երկու տարեկան երեխեն էլ, Քրիստոս պապի ջան, Քրիստոս պապի ջան, ինձ եվ խաչ են անում, ինձ եվ աղոթքներ են անում, ու Աստվածն դրանց, ես չեմ պատկերացու, ինձ ձևի… Գիտեք, ես մի քանի տարվա ընթացքում գործի բերումով շփվել եմ հարյուրավոր անապահով ընտանիքների հետ, ես սենց բան չէի տեսել, ես ընդհանրապես չէի պատկերացնում, որ նման բան հնարավոր է, ես ուղղակի խոսքեր չունեմ, որպեսզի ոչ թե շնորհակալություն, այլ իմ հիացմունքը հայտնեմ։ Սարգսիսը հասարակական ու առողջական պահական տեսակետից սահմանափակ ունակությունների տեր մարդ է, բայց որ ես համեմատում եմ ձեր կամքի ուժը, նպատակասլացությունը, ես եմ երևի սահմանափակ հնարավորությունների տեր։ Գիտեք, բարձ սոցիալական պայմաններում ապրող ընտանիքների մեծամասնությունը ցավոք սրտի ունի մի դիրքորոշում, որ նստած թախտին սպասում են բախտին, որ իրենց կգան, կօգնեն, բան կանեն, բայց այս ընտանիքի պարագայում նման… Ցավոք սրտի չի սպասում, այլ նաև պարտադրում է մեծամասնությունը կարիքավոր ընտանիքների։ Այս ընտանիքի պարագայում ես առավել քան վստահ եմ, որ մարդիկ ոչ թե ուզում են, որ իրենց ձուկ տան, այլ ուզում են, որ իրենց կարթը տան, որ իրենք ձուկը բռնեն, կարողանան իրենց կենցաղը կառուցել, ու ես առավել քան վստահ եմ, որ մի քանի տարի էլ անցնի երեխաները, երբ որ մեծանան, ձեր այս ողջ չարչարանքը իր բանը կգտնի, ուղղակի պետք է հիմա ինչ-որ օգնենք։ Տիկին Ժենյա, այսպես են անվանում այն կնոջը, ով պատմել է այս ընտանիքի մասին, նրանք իրենց կյանք շարունակելու էին այնպես, ինչպես կա, ու այն պատմությունը, որ ես պատմեցի մոմի և գումար չվերցնելու վերաբերյալ, հենց Տիկին Ժենյային է նաև վերաբերում, ով արձագանքել է և
այս ընտանիքի մասին պատմել կիսաբաց լուսամուտներին եւ միայն մեր այցից հետո էր որ մենք հասկացանք ինչ իրավիճակ է։ Դուք շարունակում էիք բնականոն հունով ապրել եւ երբեք չէիք մտածել որ կարելի է այս տաղավար գալ եւ ձեր ընտանիքի մասին պատմել։ Այ շատ կարևոր է ու հոգեբաններն էլ կփաստեն դրա մասին, ընտանիքի մտածելակերպը, որում մեծանում են երեխաները եւ այն դիրքորոշումը, որը ընտանիքի անդամներից յուրաքանչյուր է ունի։ Ու դրան ավելի քան 60 տարի ծանոթ է այս ընտանիքի հարևանուհին, ով եւս այստեղ է պատմելու ճշմարտությունը նրանց մասին։ Տիկին Ռոզա Պապիկյանին եմ հրավիրում տաղավար դիմավորենք։ Բարի երեկո Տիկին Ռոզա, շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար։ Շատ հարևաններ ունեք։ Շատ։ Ինչով են տարբերվում այս տանն ապրող ձեր հարևանները, ինչով է նրանց առանձնահատկությունը։ Այս հարևաններին ես 55-60 տարի ճանաչում եմ։ Շատ լավ հարևաններ են, լավ ընտանիք, խելոք, կազմակերպված, աշխատող, բայց երբ որ սակոնը տենց հիվանդացավ, իրանց անդորը լրիվ խանգարվեց։ Այս մարդիկ արդեն սակոյով զբաղվեցին եւ ամեն ինչը հայրը շուտ մահացա 55 տարեկանում այդ սակոն էր չէր կարում դիմանալ հայրը որ սակոյին տեր։ Իս սակոն հիմա շատ վատ վիճակում է գտնվում, ապրելակերպը իր ահավորը։ Տունը, բավշե տուն չունի այս մարդը, տուն։ Երեխաները մի հատ փոքր կուխնյա ունեն, այդ կուխնյայում լողանում են տաշտի մեջ, այդ կուխնյայում հաց են ուտում, այդ կուխնյայում ճաշ են եփում, այդ ամեն ինչը իրանց մոտ այդ կուխնյայում է տեղ ունենում, ու մի սենյակ էլ ունեն, որ քնում են բոլորը իրար հետ։ Դրանց հարկավորը այդ երեխաներին հարկավորը օգնել, շատ լավ երեխաներ են, խելոք, կազմակերպված, ծնողներին օգնում են ամեն ինչով, որ ասեմ, իդեալական երեխեք են այդ երեխաները։ Այսօր 7 հոգի ձեր ընտանիքում ապրում են նույն սենյակում։ Հա, մի փոքր այդ կուխնյան անգամ դուռ չունի, առաստաղից ջուրը կաթվում է, կաթում է։ Պոլչկա, բաբշե, ցեմենտ բիտոնի վրա են ապրում։ Այ այդ երեխաների ապագայի մասին որ մտածենք, բոլորս, որ լավ երեխաներ դառնան, լավ մարդիկ դառնան, պետք է օգնենք անպայմանսակույն։ Իսկ սակոն շատ աշխատող տղա է։ Իսկ երեխաները ում են քաշել, մայրիկին թե հայրիկին։ Երեխաները տատիկին են քաշել, ավելացած։ Որտեւ տատին շատ աշխատող, շնորհքով կին է, սակոն էլ աշխատող տղա, ինքը ուզում է աշխատի, բայց հնարավոր չի, ֆիզիկականը չի կարում անի, թե հիմիկվա մեր պայմաններում սակոյին որից աշխատանք, այ բալա։ Այդ թոշակով նպաստով յոլա են ետում, հարկ են տալիս, գազի փող են տալիս, լույսի փող են տալիս, բան չի մնում, որ այդ մարդիկ ապրեն։ Եթե Սարգիսը անծանոթներին է օգնության ձեռք մեկնում, պատկերացնում եմ, թե հարևանների մեջ ինչ օգնություններ է անում։ Բոլորը հարևանները իրանց ուղղակի այս ընտանիքը երևի ապարանում չլինի։ Ես չեմ պատկերացնում, որ ապարանում կա։ Թույլ տվեք, շատ են խոսում ավանդական հայկական ընտանիքներին, ծեծող, ջարդող, կրվարար։ Չէ, այ ավանդական ընտանիքը սա է։ Յուրաքանչյուրը գտնվում է իր դիրքում եւ դերում։ Տատիկը տատիկ է, կինը կին է, տղամարդը իսկական տղամարդ է, տան գլուխն է։ Դրա համար ամեն ինչ այսպես հարթ է ու հաճ համեր աշխենա։ Ներողություն, մի բան ասեմ, դպրոցից երեխեքն եկան, մի քիչ հացկերան, չի։ Գերքեր պետք է առնեն վազնեն։ Տատի ջան, իմ մաթեմատիկան, իմ հայերեն, իմ ռուսերեն պետք է դասերը պատրաստեն, նորեթան խաղալու։ Նրանք առանց դաս պատրաստելու ոչ մի տեղ չեն ընթա։ Տատի ջան, ես նկարչությունս, տատի ջան, ձեր ասեղնագործությունս։ Իմ ամբողջ ուշադրությունը այն ժամանակ որ սակո Սարգիսիս վերին։ Հիմա էլ այդ երեխեքի մեղքն այն բիզն։ Ես պետք է քանի սաղեմ, իմ խաչը պետք է գրեմ, իմ ասակույն մարդասին, նրանց էլ այդ ձևի պետք է մարդացնեմ։ Հարսի կիսա թողած ուսումն է պատճառը երևի, որ դուք եք զբաղվում։ Հարսս էլ շատ լավն է, 5 հատ երեխա, սակոս էլ 6-րդն է, որի ձևիկ պահա, ինի չտեսնված աղջիկա լավությամբ։ Ոչ մեկն այդքան բան չի անում։ Այդ անմեջ մի հատ նույնիսկ շշուկ չկա։ Սակուն առաջինն է։ Այո։ Սարգիսի առաջին երեխաներ նկատի ունեք։ Երեխաները մեծ ցանկություն ունեն
Երևի ձեր զրույցների դաստիարակության արդյունքում անընդհատ ձգտումներ ունեն մասնագիտական ոլորտներ, հետաքրքրություններ, խմբակներ, բայց չկա ձեր ընտանիքում հնարավորությունն այդ ամենն ապահովելու։ Դեթի գումարի հարցն է։ Թե չի ասեն, թե ինչ որ ձեռներիցս կգա երեխեքին կանենք։ Ով ինչ ուղղությամբ է ուզում շարունակել, Տիկին Ալինա երեխաներից։ Գոհարիկս շատ ընտիր նկարչություն անում, շատ ընտիր։ Ընտիր պարում է։ Ասմա մամա ինձ տար ասմա նկարչության, բայց չունեմ գումար, որ տանեմ։ Որ տանեմ, պետք ամեն ինչ առնեմ։ Ինչով ոնց որ ես եմ խեղճ մնացի, ես չեմ ուզում իմ երեխքը խեղճ մնամ։ Դուք խեղճ չեք մնացել, եթե դուք խեղճ լինեիք, նման ընտանիքում չեիք լինի։ Ես տարօրինակ, բայց չէի ուզում անգամ խոսել, ուզում էի ուղղակի այս երջանկությունը վայելել, այնքան լույս… Այնքան լուսավոր եք բոլորդ ու խելացի, երբեմն երազում եմ ամբողջ ընտանիքը ներկայանալով, գոնե մի խելոք մարդու գտնենք, որ կարողանանք խորուր տանք ու որ ընկալեն, իսկ դուք բոլորդ այնքան խելացի եք, այնքան լուսավոր եք, պարզապես ձեզ պետք է օգնել։ Երբևէ դիմել եք օգնության։ Չէ, երբևէ չեմ դիմել։ Սա ոքուն մի քիչ շատ վեհանձնա։ Բայց Աստված ինձ ինչ տա, ես բավական անձի։ Այդ մամա, Աստվածը ինձ ինչ կտա, հերիք ա կասա։ Աստվածը, գիտեք ոնց, Աստվածը տալիս ա, բայց Աստված չի կարող գա ձեր ձեռքը բռնի ու ձեզ տանի, Աստված ձեզ տալիս ա մարդկանց, Աստված ձեզ տալիս ա հնարավորություն, որը դուք վերցնեք։ Աստված չի կարող գա ձեր ձեռքը բռնի ու տանի այնտեղ, որտեղ որ ինքը ցանկանում ա, որ դուք լինեք։ Հիմա խնդրում եմ ասեք, ինչ եք ուզում, որ ձեր համար լինի, ինչպիսի օգնություն, ինչ տունը վարձով եք ապրում։ Չէ, վարձով։ Ձեր տունն է։ Ուղղակի վերանորոգման կարիք է պահանջում տունը։ Լռի՛ր։ Տիկին Մարգարիտա, այս դեպքում էլ, եթե դուք ցանկանում եք հարցին պատասխան ստանալ, դուք դա չեք կարողանա անել, որովհետև ընտանիքը չի բողոքում։ Սարսափելի պայմաններ են, այսինքն ընդամենը 4 պատ, 7 հոգանոց ընտանիք ու երեխան շատ նուրբ բացատրեց սեփական իրավիճակը, որ ինքն արդեն մեծ է եւ չի կարողանում քնել ծնողների հետ նույն սենյակում։ Հակնված է դա ստիպված անում։ Դուք պատկերացնում եք կենցաղային ինչ խնդիրների մասին է խոսքը։ Դպրոցում երեխաներին նույնիսկ վատ իմաստով մատնացույց են անում, որովհետև երեխաները շատ հաճախ նույն հագուստն են հագնում գնում։ Բայց Տիկին Ալինա, ինձ համար զարմանալի էր եւ միայն գովեստի արժանի, որ դուք միշտ մի բան եք կրկնում։ Երեխաներ երբեք թույլ չտակ ու ցույց չտակ, որ մենք կարիքի մեջ ապրող ընտանիք ենք։ Հետո լավ։ Դու երեխաներն այդ օրդորն եք անում։ Դա հատկությունն է, դա ուժեղ մարդու հատկությունն է, որ կարողանա ցույց չտա։ Կան մարդիկ, ովքեր շատ բան ունեն, բայց չգիտես ինչի անընդհատ պահանջում են, կան մարդիկ, ովքեր դղյակներում են ապրում, բայց կերազեին ձեր նման ընտանիքում ապրեն, հասկանում եք։ Մի բան ասեմ։ Ներողամիտ կգեք, մի բան ասեմ, ուղղակի մենք անհարման ենք զգացել, որ որևէ մի կարծիքի մոտենանք ու մի խոսքի գումարով աջակցեին, մենք անհարմար ենք։ Մի բան հարցնեմ, այն որ մոմ չի ունենում մեկը, դու հանում ես մոմը, տալիս ես անվճար, իսկ ինչի սեփական անձի նկատմամբ դա չես ընդունում։ Այսինքն կարծում եք, որ հնարավորություն չունեցողի պետք է ձեռք մեկնել, դա նկատի ունի դիկտատուրան։ Չէ, բայց երբ որ ասենք, թե ստեղ մարդիկ հարցեր են տալիս, ինչ որ տես ձեր հարևանուհին ուզում է աջակցի, բերում է ձեզ բոլորիդ կիսաբաց, որ տես ինչով կարող են օգնենք, հա մենք ամեն մեկս մեր տեղում ինչով կարող է քեզ օգնել, ինչի՞ դա չես ընդունում։ Ուղղակի այսքան ժամանակ երբևից է թույլ չեմ տվել ինձ։ Ոչ ես մոտենամ, ոչ կինես։ Իմ ասածը գիտես ինչա, եթե դու հավատով լի մարդ ես, իսկական քրիստոնեությունը միայն տալու մեջ չի, ինքը նաև վերցնելու մեջ էլ է։ Այն ժամանակ որ դոսավում էր աշխատում, ասենք երեխեքին, որ ուսանողներին, մոտենին, Սաքոյան տոմսի փող չկա, Սաքոյան որ 3 ռուբլի կտիր, 10 ռուբլի, 5 ռուբլի։ Ահա, հո։ Էդի ես բոլորին եմ բարձրացնում, աբարանցիներ ցուսանին իմանան, որ ինքն է ձևիա։ Դե վերա չի պահանջի։
Դե հիմա այս ժամանակն է դա ստանա, բա սկզբից պիտի տա, որ հետո ստանան, չէ՞, մարդկանց մոտ սխալ է այդ կարծիքը ձևավորված, բոլորը ուզում են ստանան միանգամից, բայց երբ որ տալիս են, արդեն շատ ավելի հետո ստանում են, հիմա դուք այնքան եք տվել, թե գումարի տեսքով, թե մոմի տեսքով, թե լույսի ու սիրո տեսքով այդ էներգիայա, չէ՞, դրա համար հիմա ժամանակն է, որ դուք ստանաք, իհարկե ես խոստումներ չեմ կարող տալ, բայց կաշխատեմ ինչ որ հնարավոր է անել, դիմել կազմակերպության անունից մարդկանց եւ կխնդրեմ ուղակի հեռուստադիտողներին էլ, ովքեր նայում են, այն նման ընտանիքներին պիտի մենք օգնենք։ Այո։ Մոմի հույսով եւ դրա շարունակությամբ մենք կվերադառնանք հեռուստատեսային եթեր մի քանի րոպեից հեռու, մի գնացեք։ Հայկական հեռուստատեսության պատմության մեջ միակ սոցիալական թոքշոուն ավելի քան 4 տարի վերահանում հասարակական տարբեր շերտերի խնդիրներ։ Դրանց փորձում է լուծում տալ Կիսաբաց լուսամուտներ բարեգործական հիմնադրամը Հայաստանում եւ Կիսաբաց լուսամուտների ընտանիքների փրկության ֆոնդը Միացյալ Նահանգներում։ Շնորհակալություն, որ մեզ հետ եք, միասին մենք կարող ենք ավելին։ Եվ վերադառնալով, ես ուզում եմ միասին ամփոփենք այս լուսավոր ընտանիքի միանշանակ վաղվա լուսավոր օրը պայծառ ապագան, համոզված եմ, որ դա այդպես է լինելու։ Ես իրականում ցանկանում եմ, որ ձեզ 4 պատերը այն սիրով, որոնք լցված են, ամուր պատեր դառնան իրենց տանիքով ու ջուրը, որը եղանակային պայմաններից պիտի երկնքից ներքև գա, չլինի ձեր տանը անցանկալի, որպեսզի ձեր սնունդը չպահվի պահարանում, այլ դրա համար 21-րդ դարում նախատեսված սառնարանում եւ լինեն մինիմալ պայմանները, որոնք շատ ավելի հեշտ ու համերաշխ կսարքեն ձեր կենցաղը, երջանիկ ընտանիքի կենցաղը։ Կոնստանտին, այո, լսում եմ ձեզ, ցանկանում եմ։ Ես ուզում եմ մի քիչ լոշկա դիօքսիդ բոժքու մյոդը, բանը, ես ամեն անգամ sense պատմությունների ժամանակ ես ապշում եմ մեր պետական մարմինների անգործության վրա։ Իհարկե շատ լավ է ու շատ գովելի է, որ մարդիկ, ես վստահ եմ, որ ձեզ կօգնեն, մարդիկ կօգնեն, հասարակությունը կօգնի, բայց ինձ անընդհատ ցնցում է այդ հանցավոր անտարբերությունը, որը դրսևորվում է տեղական ինքնավարության քաղաքապետարանի, ինչու ոչ մի ձևի 7 հոգովքի պետք է 24 քառակուսի մետրի մեջ ապրեն, ինչու կարող է պետությունը, ինչպես նշեցիք, 15 միլիոն հատկացնի մոծակների դեմ պայքարի համար, իսկ մարդկանց հարմարավետ մարդավայել պայմաններ ստեղծելու համար այդ գումարները չեն գտնվում։ Ես ուսումով եմ, որ մեկ-մեկ նայում են ու ամոթ են զգում, որովհետև սա իրոք խայտառակություն է։ Դուք հիմա հավատում եք ձեր խոսքերին, կոնտրակտ։ Հավատում եմ։ Ու լավ ուսեմ ու հույս ունեմ, որ գոնե պոպուլիզմից մղված տեղի իշխանությունները ինչ որ բան կանեն, որ ցույց տան, որ ականջալուր են, ինչ են խոսում հերոստացուցով իրենց մասին։ Ես ձեզ ասեմ, տեղի իշխանությունները ինչ են անում։ Դնում են ավականու նիստի ու որոշում են կոնկրետ Արմավիրի մարզի մասին ասեմ, որտեղ առնչություն են ունեցել 40,000 դրամ բազմազավակ ընտանիքի։ Ես այնքան զայրացա, որ ասի, մենք կարող ենք 40,000 դրամը տրամադրեն գյուղապետին, որ ինքը իր ընտանիքի համար որևէ հարց լուծի։ Մենք խնդրել էինք այնպիսի մարդու համար։ Մարգարետա, գուցե եւ 40,000-ները տրամադրված են եղել մի քանի անգամ։ Գուցե ես նման տեսակ օգնություն եղել եմ, բայց դա որը գումար չի, որ պիսի նման մարդիկ, տեսեք, ոչ ոք չասեց, ինչու եք այդքան երեխա ունեցել։ Մենք պիտի կարողանանք ի վերջո հասկանալ, ում պետք է մենք աջակցենք, ում պետք է օգնենք։ Նման ընտանիքում ոչ թե 5-10 երեխա պիտի լինի, եւ պետությունը պիտի աջակցի նման ընտանիքների։ Լրիվ համաձայն եմ, ամենամեծ հարստությունը մարդիկ են ու երեխաները։ Բայց պետություն ասելով եկեք չվերցնենք միայն, ասենք, նախագահային կամ կառավարության, այլ տեղին եմ ասում, լոկալը։ Այո, որովհետեւ այդ գյուղապետը, մարզպետարանները իրենք են առնչվում այս ընտանիքների հետ, իրենք պետք է հասկանան առաջնահերթ ում է պետք օգնել։ Այս դեպքում ոչ թե գյուղապետը, այլ քաղաքապետը։ Ախր բյուջե կա, ապարանի բյուջեում նախատեսված է նաև ինչ որ հատված սոցիալապես անապահովներին օգնություն ցուցաբերելու համար։ Հարց է առաջանում, եթե այս մարդիկ չեն ստանում, ո՞վ են ստանում։ Գուցե եւ ստանում են, ստանում են։ Դուք դիմել եք քաղաքապետին, ինքն ծմերն առանց բարելիքի փեճ էր դրել, բայց ինքն մի հատ գազ վերես դրեց, այդ էլ 40,000 ամիս մենակ նպաստն կստանիր կտեր այդ գազին, իրանք կմնին մենակ այդ թոշակով, թոշակն էլ 5 երեխա, այն փոքրն կուրծք չի ուտում, խտացրած կաթա։
Դե, դուք պատկերացնեք, թե ինչ պայմաններում էր ինքն, ճիշտ է, ասենք թե կարող ապատա ես մի բան տամենին, բայց ինձ ձևի հարց… Տեսեք, նույնիսկ բողոքի նոտա չկա խոսքի մեջ, երբ ընտանիքն ապրում է 87,000 800 դրամով, յուրաքանչյուր ամսվա ֆիքսված մուտքը այս ընտանիք 7 անձի համար, հենց այդքան գումարը։ Մեզանց յուրաքանչյուրը երևի սեփական մաշկի վրա է պարզապես հաշվարկում այդ 87,000 կլորացրած 88,000 դրամը և պատկերացրեք, թե ինչ է կարելի անել դրա շուրջ։ Ներողություն հրաշ ջան, մի բան եմ ասեմ, այդ 87,000-ի կեսն հարսից աչքերը երկու անգամ օպերացիա են արած, այդ դեղին չի հերիքում, ինքն անթա դեղեր է օգտագործում, աչքին էրն մսակալում են, ինքն անընդհատ պտի ասեն օգտագործա, որ մի քիչ լուսավորություն ելնի, ասենք երեխեքին պահելու համար։ Այդ պայմաններում է, այդ փողն մենակ իմ հարսին ու ասենք երեխա են կհիվանդանան, դեղի չի հասնում։ Ես պետք է անհամբեր սպասեմ հարգելի հյուրեր, հարգարժան հյուրեր, շատ առաքինի ընտանիք, հույս ունեմ, որ արդ երկրում ապրող իմ ընկերները ամիջապես կարծականք են, զարմանալի է, որ մարդիկ նույնիսկ տարածության վրա ամիջապես զգում են, թե որտեղ և ինչ օգնություն է պետք, բայց այն լույսը, որ ձեր մեջ կա, հավատացեք, այդ մենք էլ ենք տեսնում։ Իրոք ես էլ Տիկի Մարգարիտայի նման նստել էի և չէի ուզում խոսեի, որովհետև երբ որ ամեն ինչ լավ է մարդկանց հոգում, չգիտես, թե ինչ ասես, երբ որ վատ ասելու բան շատ կա, խարազանելու, խոսելու շատ բան կա, ուզում եմ բոլորիդ առանձին ողջունել, Տիկին Ալինա ձեզ, որպես արժանապատիվ, շատ գեղեցիկ, շատ ստատնի, շատ հետաքրքիր միկին, ձեզ Սարգիս, որ ձեր մեջ կա տղամարդու հոգի, և ցավում եմ, որ մանկության տարիքում դուք այդ պոլիմիլիտ հիվանդությունը տարել եք, այդ մանկական պարանիչը, բայց ձեր մեջ մնացել է մարդը, կարելի է և տատիկին եմ ողջունում, որ երեխային հասցրել է կրթության և կարողացել այս ընտանիքը համախմբի, կարելի է իհարկե ձեռք բերել ողջ աշխարհը, բայց կարելի է այդ ընթացքում կորցնել սեփական հոգին, դուք այդ հոգին չեք կորցրել։ Պարզապես հիացմունք ապրեցի ձեր խնդիրը, հա, տեսնելով հանդերձ, և անգամ այդ խնդիրների մեջ ձեր վերաբերմունքը, դրական վերաբերմունքը կյանքի նկատմամբ շատ-շատ մոտիվացիոն է, և վստահ եմ այս հաղորդումը տեսնելով շատ ընտանիքներ, որոնք ձեր նման խնդիրներ ունեն և գուցե ավելի վատ պայմաններում, կփորձեն պայքարել, և իրենք ոչ թե պահանջեն, այլ գործեն, որպեսզի ստանան արդյունք, և կապված երեխաների հետ ես գտնում եմ, որ ձեր ընտանիքի երեխաները հատկապես ամենալավագույնին են արժանի, և ես ուղղակի վստահ եմ, որ օգնություն կլինի հատկապես երեխաներին կապված սիրողական խմբակների հետ, որովհետև ես վստահ եմ, որ կլինեն մարզային համայնքային կենտրոններ, որոնք կկարողանան թեկուզ անվճար տրամադրել որոշակի կրթական, որոշակի մեխանիզմներ ձեր երեխաներին զարգացնելու և աճ ապահովելու համար։ Ձեզ շատ-շատ շնորհակալություն, կյանքի նկատմամբ ձեր հավատը չկորցնելու համար։ Իմ ուտ են տպավորությունը, չնայած շոքը և բոլորս կարճաթև ենք, որ վաղը նոր տարին է լինելու, լուրջ եմ ասում, որովհետև ձեզ հետ շպվելով, հա, սովորաբար ես կարգի սյուժերները, երբ որ դու շպվում ես ենց մարդկանց հետ, դա ինչ-որ շատ մեծ տոնի տպավորությունը թողնում, իսկ տոնը իբրև կանոն ինքը զուգորդվում է նվերներով, լավ մաղթանքներով, տոնը կա, հիմա մնացել է, որ իհարկե այ նվերներն ու մաղթանքները, բայց ես անպայման Սարգիս ջան ձեզ ուզում եմ հետևյալ բանը ասեմ, քիչ առաջ հնչեց, որ այսինքն չեմ կարող չաշխատել, այն իմաստով, որ անպայման ուզում եմ ասել, որ բոլորս թուլացանք, շատ լավ էր եւ այլն, բայց դուք ասեցիք անհարմար է, դրա համար գնում եք Արարատյան հարթավար, այդտեղ եք, տնից հեռու եք գնում, ուրեմն ասեցիք ամուտ բառը օգտագործեցիք, ամուտը դա պետք է ունենա այն մարդը, որը որևէ մեկի իրավունքը ոտնահարում է, դուք ազնիվ ձևով փող աշխատելով հանդերձ, այդ ում իրավունքն եք ոտնահարում, որ ամաչում եք։ Բայց իմ արժանապատվությունն է թույլ չի տվի։ Ես հայս դա չեմ, Սարգիս ջան, ես դա չեմ կարող հասկանալ։ Տիկին Ծատուրյան, մենք սովոր ենք, որ դուք պիտի կարողանաք հասկանալ, այս դեպքում ես միանշանակ այս ընտանիքի մտածելակերպը կիսում եմ, որովհետև եթե նրանք կարողացել են
շարունակել ապրել, ստեղծել, անկախ նրանից, թե կողքից ով է արձագանքել, ինչպես է արձագանքել, ինչ դժվարություններ են ավելի ավելացել, հա? Նրանք եղել են երջանիկ որևէ դժգոհություն, ես չլսեցի մինչև այս րոպեն։ Դա մեծամասն ձեր կյանքի ընկալումն է եղել, տիկին Լաուրա, որը դուք սերմանել եք որդու մեջ, անկախ նրա առողջական խնդիրներին, որը միշտ պատճառ ու դրոշակ է դառնում մարդկանց մոտ կյանքի ընկալման։ Դուք որպես հարս եկել եք, ինտեգրվել եք այս ընտանիք ու կարողացել եք նույն սայլի մեջ շարունակել, գնալ ու ստեղծել են երջանիկ ընտանիքը, որի հիմքը, հիմնասյունը երկուսով եք որպես զույգ։ Եվ այս դեպքում ես տեսնում եմ ձեր զույգի միասնությունը։ Անչափ երջանիկ եմ, որ այս երեկոն մեզ հետ անցկացրեցիք ու համոզված եմ, որ ձեր օրինակը շատերին բոցավառեց, հույս տվեց, հավատ ներշնչեց։ Շնորհակալ եմ ու ես միանշանակ գիտեմ, որ մենք հանդիպելու ենք միայն լավ առիթներով։ Առողջություն ձեզ բոլորին, իսկ ձեզ էլ հարգելի հեռուստադիտող, իհարկե խնդրում եմ արձագանքել 060 50 33 17։ Այսօր այսքանը, առողջ երջանիկ, եղեք, կհանդիպենք ծտեսություն։